Էրզրումյան փողոցի հերթական հիմնախնդիրն ենք ներկայացնում հեռուստադիտողի ուշադրությանը։ Ինչպես գիտենք, Նինոծմինդայով է հոսում Ագրիչայի գետակը։ Տարիներ առաջ այն եղել է այնքան մաքուր, որ նրա ջրերում լողացել են մարդիկ, լվացք արել, անգամ օգտագործել որպես խմելու ջուր։ Սակայն այսօր այդ նույն գետակը դարձել է բնակիչների համար անհանգստության պատճառ։ Գարշահոտությունից հնարավոր չէ անցնել նրա կողքով։ Իսկ ի՞նչ անեն հարակից բնակիչները, երբ չեն կարողանում անգամ բացել դուռ ու պատուհան։ Պոդողլյանների հարևանությամբ կոյուղին դուրս է եկել իր բնականոն հունից ու լցվում է գետակը իր հետ բերելով գոմաղբ։ Ինչքան կարելի է հանդուրժել այս ամենը, միթե չկա հարցին լուծում։ Խնդիրն այն որ ես չգիտեմ, էս ինչ դիել, էս կանալիզացիայի վիճակը, գարուն ձմեռ էս է, սաղ բաց է թողած, ցենտրալնի դե վերեն Բոգդանովկա ու սաղ ռայոնին ցենտրալնի ճամփաներ ազե կանալիզացիային ան, բայց դե էստեղ պատված ցեկած է, կոխած է չայի մեջ։ Էս ինչ է գալի, ես չգիտեմ։ Հեչ վիճակ չկա, գան գոնե սարքեն բանը մենեն, էս հոդն ու էս կանալիզացիան, էս սաղ կուն լեսվիգը ջուրը ինչ դիելի։ Մենք նեկերնանք դուրս ելլե նե բան։ Վիճակ չկա, չգիտեմ։ Մի հատ մաշեցեք, ուշադրություն դառուցեք։ Դե չէ, իրենք տեղակվերն է, իրենք այն ժամանակ որ եկան կանալիզացիան սարքեցին, հետո անցավ մի ամիսը, եկան այդ պատրեցին, մտցրին չայի մեջ։ Հիմա չգիտեմ ինչ պիտի լինի։ Այստեղ կանալիզացիան կեղտոտ, այնտեղ ամբողջ կուն գալիս լցվում է ջուրը։